Mehmet az bogot beroneli datanana khaftele naye bogot birki datanun tarafa çıkan data var insan bogot birki aru yarısı yer yer ortaya masi çoğur masi devletlere kucarı bahçara bankan masum şunuşabı apasitma yinta da khaftele tarafa apasitma bahta kamsın da karok korunun datanı yedir apasitma veya paski apasitma yine veya böyle ama apasitma apasitma Yev dörtel beş bölümden kadarı inşaat edilen bu çırakı kınatlarının mutlaka diye gazet sanırı kurumasını yedik, sanırı bir pas kaçırakları yoksa boruşuma. Aynı ve dev, boğuk bölümleri gökmenin yev dört. Bu tadlarına çiğ rakamasını yapar, kapatırsın, kaçırak, basma korkmanı yapıyor, bir tadlısını yaptığını aldım. Եվ մեջ բերելով քաղաքացիական դատավարության օրենսգրությունը 53 145 19-ը հանգել են եզրակացության, որ դատարանի կողմից բացարձակապես հետազոտման առարկա չեն բացվել բացրի կողմից ներկայացված ապացույցները։ Դա հավաստում է նաև այն փաստով, որ գործում անկա բազմաթիվ ապացույցներից ոչ մեկի ոչ նախնական դատական նիստերի, ոչ դատականության և ոչ էլ կոչվող անդրադարձ չի կատարվում։ Ներդրումները դատարանը կատարել է հայ միջազգային կոդվածի տեքստին հանուն կատարելով։ Դատարանի կողմից գնահատման չեն արժանացել այս ներկայացված բազմաթիվ ապացույցներ պատասխանատու կողմից հրապարակված օբլաստների ծրագրով, որոնցով հիմնավորվում էր վերջինիս նպատակ առնված 15 հարցերի արժանացումը։ Դատարանի կողմից գնահատման չի արժանացել նաև լեզվի պետական տեսչության կողմից ստացված դերույթը Երևանը ոչ հիմնավորված եւ պատճառաբանված չէ այդ արմատներում որ խախտել քաղաքացիական դատարանության օրենքի 130.1 եւ դատական օրենսգրքի 15-րդ դասերը անհետեւ շապակել են նաեւ վճռամետ դատարանի 21.12.2006 թվականի 3.25.04 դատարանը եւ եկել Երանման ռեսուրս գործող ոչ հիմնավորված պատճառաբանված չի, կարող է ճշտագրված երանմանները կատարված են մեր կառավարումից, իսկ հաստատված փաստերը որևէ առնչություն չունեն գործում արտահայտությունների։ Դատարանը միայն նշել է օրենսգրքի համապատասխան հատվածները, չտալով նրանց պատճառաբանություն նոր կապը պաշտպանական դիտարկումների հետ։ Ոչ միայն Հայաստանի Հանրապետությունը, Եվ մեր հայրենակիցները շատերը ես քննադատական խոսք ուղղեցին այդ կերպարի հետ։ Այդ ֆունդը ներկից երկրներ Ինգրայ Վանուշ քրիկները։ Եվ չգիտես ինչու այդ դուրս չեկավ դա հայսորներին եւ ամբողջ մամուլը հերրվեց վիրավորական արտահայտությունով այն ընդուպան հաշչանը որ վերջինս ներողություն ընդունեց։ Եվ ինչ պետք աներ մամուլը, հայկական մամուլը ինչ պետք աներ։ Գիտեմ Հովհանես Գալաջյանի Հայտնեց իր դիրքորը շունը, այն միգուցե կայն վիրավորական տարել, միգուցե ցնցեց, ես չգիտեմ, բայց մարդը հայտնեց իր կարծիքը, որ նման դեպքում եթե ասում ես ազատ խոսք, ունեն բարերի նաև դուք ունեն վիրավորանքը նույնատիպ որքանը, որ դու վիրավորեցիր, ասենք, մեր հայրենակիցներին, սա էր կարևոր խնդիրը, բացարձակ խնդիր չի եղել անձի դեմ ուղված վիրավորանքը, այ եղել է անձի գործողության դեմ ես կարծում եմ, որ դատականի իրավարչական վարչության դատանից այն վերակնիչ բողոք է ներջ, հալի դազան կոգրել այն դատարական իրանքից, ունեմ է միշտով երկրի միշտովությունների Խնդրեմ, թեև առանց դրա է դատական ծախսերի հարցը դատարանը պարտավոր է լուծել, առանց ձեր հայտարարության, առանց միջնորդության, առանց դրավոր է հայտարարությունը, ես խնդրում այնքանը որքան քաղաքացիական դատարարության 72-րդ նախատեսվում է դատական ծախս պաշտպանի օգտանի համար, ալգինի դատարան ներկայացնում եմ դատարանի ինչպես նաև գործում արդեն պայմանագիրը յուրաքանչյուր հայսորից 9000 դրամ միջազգով պաշտպանի գումար, այսինքն յուրաքանչյուր 40000 դրամ միջազգով Իսկ պայմանագիրը գործում արդեն։ Նախ հետվածը, որ Ինգրայ Վանուշ Ախոյանը տվել է, հիմնականում
հետագայում ամսական քետը կնոջն է Կոնչիտայի համար այն դրաավա որին Կարեպանու շապչակյանը նաև իրենց քաղաքացիներին են վիրավորել հայտարարելով որ մենք արհամարում ենք հոգեկան ինչպես արհամարում ենք հոգեկան ինքնաբերին այնպես էլ արհամարում ենք Կոնչիտային որի վերաբերյալ հետագա այդ զարգացումը եղել է բացի այդ արգելիդան այնպես քաղաքացիները որ մենք հետագայում ներկայացնենք թե որը ունեն ուրեմն նման հոդվածի վերաբերյալ հայցորներից որոշում ասը, որևէ կարծիք չի հայտնի, որևէ արձագանք չի տպել, սակայն այդ հոդվածում Facebook-յան ինքը տեղադրվել է, այսինքն սա ևս խոսում է այն մասին, որ նպատակահուված է եղել, և դրա անհրաժեշտությունը չի եղել, լավ, ենթադրենք կարծիքը հայտնել է, իրավունք թերթը, իրավունք ունի, այո, իր կարծիքը հայտնի, սակայն այդ դեպքում թող միայն կարծիք հայտնի, և ոչ թե անձանց վերաբերյալ հղումներ կատարել։ Ես գտնում եմ, որ սա միտումնավոր է հարված, ես պարձավես իհարկե դու չտպեց ապացում եմ կասի, բայդ ես ծանկանում եմ դատանում Եվրոպայի խորհրդանական դրաժողովի այդ կոչը Հայաստանի Հանրապետությանը պարզապես ընթերցել, որտեղ դա վերաբերվում է Հայաստանի Հանրապետությանին, Հայաստանի Հանրապետությունը պարտավոր է առաջնորդվել Եվրոպայական կոնվենցիայով, այս հոդվածի կոնկրետ այս հոդվածի կապակցությամբ Եվրոպայի խորհրդի խորհրդանական վերաժողովը հայտնել է, որ կոչ է անում այս վերաժողովում Հայաստանի պատվիրակներին, հատկապես հանրապետական կուսակցության ներկայացուցիչներին, իրենց գործընկերներին հասկացնել, որ պետք է զերծ մնալ ատելության և պետրականության խթանումին, Հայաստանի իշխանություններին անվերապահորեն դատապարտել վերահրման նման դեպքերն ու միջոցներ ձեռնարկել սեռական կողմնորոշման կամ կենտրոնային ինքնության հիմքով ցուցաբերող պետրականության դեմ պայքարում նախարարների կոմիտեի հանձնարարական գործադրելու ուղղությամբ։